Դեպքն անցալ ամիս էր կատարվել աջապնյակ վարչական շրջանում։ Ամանորի գիշերը ինչ որ մեկը որոշել էր դիպրոցականներին անակնկալ մատուցել, տահա ճանակնկալ, որը ոչ դիպրոցի եւ ոչ էլ աշակերտների օկտինչ էր։ Տեխնիկական միջոցների ղործադրման բանհայտ անձ կամ գութի անձինք կոտրել էին թիվ 22 դիպրոցի դռանփականը եւ օկտվելով այն հանգամանքից, որ դիպրոցի մի մասում նորօկման աշխատանքներն ընդանում, ըստ նախնական տվյալների 3 լվացարան եւ 2140 ջեռուցման մարտկոց էին գողացել։ Պաճ վ մոտ 13.500.000 դրամի նյութական վնաս։ Կատարվածի վերաբերյալ հունվարի 1-ին օպերատիվ կառավարման կենտրոնից ահազանգեցին ոստիկանության մասշտոցի բաժին։ Դեպրոց մեկնած իրավապահներն ուսումնասիրեցին դեպքի վայրը՝ բարձելու թե որտեղից եւ ինչ հանգամանքներում էր կատարվել գողությունը։ Դեպքի վայրի զննությունը ցույցեր տալիս, որ մարդկոցների մի մասը դեռ տեղադրված չէին։ Այդ ցային գնացողը հավանաբար տեղյակեր եղել, որ դեպրոցում ներքին արդարման աշխատանքներ են կատարվում։ Նաեւ մարդկոցները որտ բացառվում Ներսի Մարտլիներ, վարկած որը բացահայտման բանալին էր դառնալու։ Դեպքի վերում ձերբերված փաստերի եւ ստացած տեղեկությունների համաձայն՝ ողջեցինք, որ գողությունը կատարել է շինարարական աշխատանքներ կատարող մի բանվոր եւ կացայական աշխատագիծը։ Մեկը Գյումրի, մյուսը Ղասախտյուղի բնակիչ։ Հուվարինին դիպրոցից կացայական աշխատակիցին Բերմա ենթարկեցին ոստիկանության մասշտոցի բաժին, հետագա միջոցառումներով համագործակցելով ոստիկանության Գյումրի բաժնի աշխատակիցների հետ Գյումրիից Բերմա ենթարկված նաև մյուս կասկածյալը։ Օպել մագնիշի մեքենայով էին տեղափոխել Ջերուցպան մարդկոցները։ Նշենք, որ քասախյուղի 35-ամյա բնակչի անձնական խոզարկությամբ հայտնաբերվել է դեղնականաշավուն զանգված։ Ըստ նրա բուսական զանգվածը թմրանյութ է։ Բերմա ենթարկված անձինք ձերփակալվել են, ձերնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղությամբ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով